Ինձ առաջ ուզում եմ միտեղ կարդալ սիրելի եղբայրներ քույրեր Եսայի մարգարեության 61-րդ գլխից Տեր Եհովայի հոգին իմ վրաս է, բացի Տերը զի սոցեց և բանտարկաններուն բանտին բացվիլ է հրատարակելու, Տիրոջ ընդունելու տարին ու մեր Աստծո վրեժխնդրության օրը հրատարակելու, ամեն սգավորները մխիթարելու, Սիոնի սգավորներուն որոշելու, ու անոնց մոխիրի տեղ փառք, ցուքի տեղ ուրախության յուղ, կոտրած հոգի տեղ գովության պատմության տալու, եւ պիտի անվանվեն զանոնք արդարության բևեկներ, որոնք Տերը տնկել է իր փառքին համար, փառք Տիրոջը եղբայրներ քույրեր, Տիրոջ նպատակը աղքատներին ավետից տալն է, բարի խոսքը, մարդիկ եղբայրներ քույրեր, բարի խոսքեր շատ կան, բայց կա մի խոսք, որ երկնքից հայչել, այդ խոսքը Տիրոջ խոսքն է, ավետարան դա բարի լուրն է եղբայրներ քույրեր, երեք այստեղ ռուսախոսների համար երեկոյան պաշտամունք էր, ահագին ժողովուրդ էր եկել, համարյա մի 70% լծվել էին, ռուսներ էին, և այստեղ արկեստրներ նվագում, փառք Տիրոջը, այդտեղ էլ որոշ վկայություն եղավ, եղբայրներ քույրեր, թող Աստված օրհնի, որպեսզի մենք հետո աղոթող լինենք, որ այստեղ էլ նաև ռուսախոսներ ապաշխարեն, ուրեմն կոտրած սիրտ ունեցողները բժշկելու համար է եկել, մեր բարի համար է եկել, գերիներին ազատություն տալու, մարդկային խոսքը, մարդկային բարին ոչ թե գերությունից ազատում, այլ ուղարկում է գերության, սատանայի մոտ է ուղարկում, գերության է ուղարկում, մեղքի գերության է ուղարկում, եղբայրներ քույրեր, բայց Տեր եկել է քեզ գերությունից ազատելու, եկել է որ քեզ բանտից ազատի, հրատարակի, որ բանտի դռները բացված են, Հիսուսը վերցրել է այդ բանալին եւ բացել է դռները, ով որ հավատա, թող դուրս գա բանտից։ Ամեն սգավորները մխիթարելու, եթե դու իմա սգավոր ես, քո մեջ սուգ կա, հիշիր, Տերը եկել է քեզ մխիթարի, իր խոսքը կարող է քեզ մխիթարել, իր խոսքը անսահման զորություն ունի, մխիթարություն ունի քեզ մխիթարելու համար։ Փառք Տիրոջը եւ քեզ մոխիրի տեղ փառք տալու համար է եկել։ Նա չի եկել քո գլխին մոխիր ցանելու, նա եկել է քո գլխի, քեզի մոխիրի տեղ փառք տալու համար։ Փառք մեր Տիրոջը։ Կանգնենք աղոթքի եղբայրներ քույրեր, շնորհակալ ենք Տիրոջից, որ Տերը մեզ տվել այս հնարավորությունը։